2023 թվականին Հայաստանի և ԵԱՏՄ երկրների միջև ապրանքաշրջանառությունն աճել է 39%-ով, Փաշինյան։ ԵԱՏՄ երկրները պետք է փոխսիջման գնան ընդհանուր էներգետիկ շուկա ստեղծելու համար, Փաշինյան։ ԵԱՏՄ-ի նկատմամբ վարչապետ Փաշինյանի մոտեցումը համապատասխանում է Ռուսաստանի շահերին, Միշուստին։ Ադրբեջանը չի ցանկանում խաղաղություն տարածաշրջանում կամ խաղաղության պայմանագրի ստորագրում Հայաստանի հետ, Մարուկյան։ Թուրքիայում 7 մարդ է ձերբակալվել իսրայելական հետախուզության համար աշխատելու կասկածանքով։ Վթար Բիշկեքի ջեկում Ղրղզստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը չի բացառում դիվերսիան։ Պուտիները բրիտանական նավ են թիրախավորել։ Ռուսաստանը կրկին տասնյակ անօթաչու սարքերով հարվածել է Ուկրաինային։ Ուկրաինան Ռուսաստանի հետ ռազմական հակամարտությունից հասցված վնասը գնահատում է 1 տրիլիոն դոլար, Ուստենկո։ Եվրամիությունում ֆերմերները բողոքի ցույցեր են անցկացրել ագրարային նոր բարեփոխումների դեմ։